Երևանի նախկին ու կարճաժամկետ քաղաքապետ Կարեն Կարապետյանի օրինակով Մոսկվայի փողոցները սկսել են մաքրվել գրպակներից ու փողոցային առևտրից։ Ուշագրավ է, որ այդ գրպակների մեծ մասն աշխատեցնում են հայ միգրանտները, և այս օրերին խուճապ կա, որ գրպակների ապամոնտաժումը կարող է գործազրկության պատճառ դառնալ։ Գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը տեղի ունեցող գործընթացներում քաղաքական ենթատեքստ է տեսնում։ Մոսկվայի դեպքը, իմ կարծիքով, այդ սանկցիաների երևույթների նաև շարունակության ինչ-որ մի մաս կարել է դիտարկել, չնայած ներկայացվեց, որ Մոսկվա քաղաքը պարզապես ուզում են բարեկարգել կամ այնտեղ մայթերը նեղացել էին այդ տարբեր կրպակների կառուցման շնորհիվ, դա ստվերի, կոռուպցիայի և այլ խնդիրներ էր առաջացնում։ Այնամենայնիվ, իհարկե քաղաքապետարանը իրավունք ունի իր քաղաքը բարեկարգել, ինչպես մեզ մոտ ժամանակին եղավ, փողոցային առևտուրը վերացվել և այլ և այլ, բայց նաև հաշվի առնենք, որ այդ թույլտվությունների մի մասը տրվել էին նախկին քաղաքապետի ժամանակաշրջանում, հիմա նոր քաղաքապետը և քաղաքապետարանը որոշեց կարգավորել, բայց կարծում եմ դա նաև սանկցիաների հետևանք է։ Մակարյանի խոսքով այս փոփոխությունները քաղաքական են նաև այնքանով, որ Ռուսաստանը իր նկատմամբ կիրառված արևմուտքի սանկցիաներից հետո նաև նպատակ է հետապնդում աշխատատեղերը ծառայեցնել իր քաղաքացիներին և զարգացնել սեփական տնտեսությունը։ Իր համար աշխատատեղեր և իր համար տնտեսության ուրեմն նպատակները հետապնդել։ Հայերը միշտ պետք է պատրաստ լինեն նման երևույթների, որտեվ գաղտնիք չի, որ Ռուսաստանը միջինից բարձր կոռումպացված պետություն է և այնտեղ շատ տնտեսվարող սուբյեկտներ կամ քաղաքացիներ օգտվում են այդ հնարավորություններից։ Իդեպ, Մոսկվայի տաղավարային բիզնեսի վերաբերյալ ռուսական RBK լրատվական գործակալությունը մեր հետաքննական հոդվածում ուշագրավ տեղեկություններ է հրապարակում տաղավարային բիզնեսի սեփական ատելերի վերաբերյալ։ Մասնավորապես ըստ հրապարակման Մոսկվայի տաղավարային բիզնեսում մասնակցություն ունի Արթուր Ասատրյանը, ով հանրության առավել հայտնի է Դոն Պիպո մակամբամբ։ Բացի դա, ըստ հրապարակման 1905 թվականի փողոց կայանի շուրջ գտնվող տաղավարները պատկանում են Սոյուզ Սոնա ընկերությանը, այն Մոսկվայի հայ համայնքի խորհրդի անդամ Վարուժան Բադալյանի ընտանիքի սեփականությունն է։ Բադալյանի ընտանիքը Մոսկվայում այլ տաղավարներ նույնպես ունի, ինչպես նաև չրերով շոկոլադի ֆաբրիկա։ Տաղավարային բիզնեսով է զբաղվում նաև ձեռներեց Ռոման Հարությունյանը։ Բազմաթիվ այլ անուններ այս բիզնեսում ևս շրջանառվում են։ Ամեն դեպքում գործատուների հանրապետական միության նախագահի կանխատեսումներով մոսկովյան գրպակների փակումը գործազրկության մեծ ալիք չի առաջացնի Հայաստանում, բայց զգուշանալ և իմանալ սեփական իրավունքները անհրաժեշտություն է։ Թվականակի առումով դեռ չեմ ենթադրում, որ մեծ գործազրկության ալիք առաջացնի Հայաստանում, որովհետև դրանց մի մասն են հայեր կամ նույնիսկ եթե մի քանի հարյուրը և հաշվենք, եւ բազմապատկենք այդ թիվը երեքով, հաշվելով, որ նրանց ընտանիքները կամ նրանց ընկերներն են այդ բիզնեսի մեջ որոշակի մասնակցում, այնուամենայնիվ դա մեծ թիվ չի կազմի, և կարծում եմ, որ այստեղ դեռևս նման խնդիր չկա, բայց միշտ պետք է պատրաստ լինենք հաշվի առնելով, որ նման երևույթները կարող են գեներացնել մեծ ուրեմն արձագանքներ, հետևանքներ։ Սոնա Հարությունյան, Մարաթովանիսյան, առաջին լրատվական։